կմատակարարենք ոչ բարեկամ երկիրներու չաղացներուն եւ ավելին զիջողական քաղաքականության նաեւ չափազանցված ըսկուշավորություն միախառնելով պարզապես մեր իրավունքները կգործընծնենք եւ Հայաստանի անկախությունը կնսեմացնենք։ 5-րդ դարում մեր ժողովուրդը որպես մեկ ամբողջություն Վարդան Մամիկոնյանի ու Ղևոնդ Երեցի գլխավորությամբ ոտքի ելավ, երբ հայրենիքը վտանգի տակ էր, եւ մեր ժողովուրդը միապարան ըսավ մեր հայրենիքի անկախութենեն հայորեն ապրելու, խոյատևելու մեր իրավունքեն ոչ ոք կրնա շեղել։ Սպասելի է, որ այսօր հայրենիքի մեր ժողովուրդը նույն ոգիով, նույն հավատքով, նույն գիտակցությամբ, նույնս է։ Երրորդ, Հայաստան սփյուռք սերտ գործակցությունը ամուր հիմքը կգազմե մեր բանջարական պայքարին։ Դժբախտաբար չգրցանք ընդհանրապես հայ ժողովուրդը հուսով եւ հատկապես հայ թադի հետապնդման աշխատանքներու գծով համահայկական մտածողություն ու ռազմավարություն զարգացնել այնպիսի երբով, որ հայ ժողովրդի երկու փեբերներում Հայաստանին ու սփյուռքին մոդեցումները ներթաշնակվին մեր հայեցողությամբ կարելի է ու հրամայական ազգային եւ պետական շահերը թաշնակել ոչ թե անչադել ու հագատրել կարելի է ու հրամայական Հայաստանի պետության եւ սփյուռքի թերակատարության միջեւ համատրում ստեղծել ոչ թե Հայաստանը սփյուռքեն եւ սփյուռքը Հայաստանեն հերացնել կարելի է ու հրամայական Հայաստանի եւ սփյուռքի միջեւ թերերու հստակեցում եւ աշխատանքի բաժանում կատարել մեր ազգի ներուժին ամբողջական ու ճիշտ օգտագործումով ըսկուշ հազար անգամ ըսկուշ հիշյալ գարելիություններեն ու հրամայականներեն խուսափումը Հայաստանը կրնա առաջնորդել դեպի վտանգալից հորիզոններ ու մեր ազգը դեպի ներքին փեվերացումներ, որոնց նախանշանները սկսած են երևելի դառնալ հոս ու հոն։ Չորրորդ, քաղաքական ու իրավական տարածքները հարկ է դարձնել գիզագետը մեր պահանջատիրությամբ։ Անցնող տասնամյակներում ագաթեմական ու քարոզչական մարզերեն ներս հսկա աշխատանք կատարվեցավ։ Հարկ է շարունակել նույն աշխատանքը, սակայն անոր առընթեր անհրաժեշտ
քաղաքական ու իրավական տարածքները դառնան հիզագետը մեր պահանջադիրական պայքարին քայլ բահելով ներկա աշխարհի աշխարհաքաղաքական պայմաններու հոլովույթին հետ։ Ճիշտ է, քաղաքական ու իրավական թաշտերը իրար մեջ դեսականորեն անջատեն, սակայն ներկա աշխարհի մեջ անոնք իրարու հետ սերտորեն առնչված են, մեկը մյուսը պայմանավորելով, հարաբերաբար ազգային թե շրջանային շահերում, որ դժբախտաբար բացակա է իրավունք ու արդարությունը։ Արդ մեր մոտեցումը պետք է լա իրադեսական, հարկ է լալ արդյուն և մեր աշխատանքը դասավորել համապատասխան աշխարհի հարափոփող պայմաններում։ Եվ վերջապես հինգերորդ հայ ժողովրդի հզորության վահանը իր համախմբումն է։ Ազգերու հարավոր պատմությունը ցույց կտա, թե քաղաքականությունը մնայուն ու իրավ բարեկամ չունի, իր իրավ ու մնայուն բարեկամը շահն է։ Այսօր մենք փաստորեն բարեկամ չունենք, մեր ժողովրդին միակ ու ճշմարիտ բարեկամը ինքն է, իր զավակներուն համախմբումն է, հայկական ըսպյուր գործակցությունն է, պետք է լսեն Հայաստանի պետական պատասխանատուները, մեր ժողովրդի զավակները, մեր գազագերությունները ամենտեղ կանտրադառնանք արդյոք, որ մենք սկսած ենք իրար մեջ հեռանալ, խաբուսիկ երևույթներեն չդարվինք, ներ հայաստանյան, ներ ըսպյուրքյան, ներ կուսակցական, ներ համայնքային ջեղկերու բազմացումը սկսած է դգարացնել մեր հավաքական հավատքը ու չլատել մեր հավաքական վճռականությունը։ Մենք որպես Հայաստան ըսպյուրք և որպես ազգ սխալ ու բդանկալից ուղղության մեջ ենք, դեպի անցումդ կընթանանք, հետևաբար արցնանք այլևս, համախմբվենք ու համախմբենք, գշեշտեմ, համախմբվենք ու համախմբենք մեր ազգին ներուժը, իխնդիր Հայաստանի հզորացման և մեր իրավունքներու հետապնդման, սիրելի ժողովուրդ հայոց, ի Հայաստան և ըսպյուրս աշխարհի, ուրիշ ճամփա չունենք, համախմբվենք ու համախմբենք, այս է պատկամը, այս մադրամ մեջ հանգչով մեր սրբացյալ նահատակներում։ Եկեք լսենք պատկամը մեր սրբացյալ նահատակներում և այդ պատկամին հավատարմությամբ վերանորոգենք մեր կյանքը, մեր պահանջադիրական պայքարը այժմ
եւ միշտ եւ ավիտյանս հավիտենից ամեն